Ուրախ ենք, որ այսօր երեքշաբթի է, ուրախ ենք, որ այսօր Պիտերը մեր հետն է, եւ ավելի ուրախ ենք, որովհետեւ շատ հետաքրքիր դեպը մենք անցած շաբաթ կեցանք, որ Հովանու 13-րդ գլուխին մեջն է, եւ այսօր պիտի շարունակենք 7-ն 12 համարները։ Բարև Պիտեր, ուրախ ենք, Արև, որ դարձյալ միասին ենք։ շատ ուրախ եմ գարի, շատ ուրախ եմ, որ գրնանք շարունակել այս մեծ պատիվը, որ դրված է մեզի իրապես ասո շնորհքն է բոլորը։ Ամեն, ամեն։ Լավ, ուրեմն կուզես կարդամ 7-ն 12 համարները, հայտնություն Այո, 11։ այո, եգուր մենք այս մեր էկրանի վրա տնենք, որ անոնք որ գլսեն, կարողանան հետևել համարները իրենց էկրաններում վրա։ Okay. Խնդրեմ։ Պատրաստենք սիրելիներ, մադիտ թուղթը ցերցերքին մեջն է։ Գնացինք։ Ուրեմն, երկնքի մեջ պատերազմ ցակեցավ։ Միքայել ու իր հրեշտակները Վիշապին հետ պատերազմեցան։ Վիշապն ալ իր հրեշտակներով պատերազմեցավ, բայց չգրցան թեմ գնալ։ Երկնքի մեջ ալ դեղ չգտնվեցավ անոնց, ուստի վարձկվեցավ մեծ վիշապը, այն առաջվան օծը, որ փանսարգու ու սատանա կգոչվի, որ բոլոր աշխարհ մոլորեցուց։ Իր հրեշտակներն ալ իրեն հետ վարձկվեցան երկրի վրա, եւ մեծ ցայնը լսեցի երկնքի մեջ, որ գսեր. հիմա եղավ մեր Աստուծուն փրկությունը ու զորությունը եւ թակավորությունը ու անոր օձիալին իշխանությունը։ Վասնզի մեր եղբայրներուն թեմ չար խոսողը վարձկվեցավ, որ անոնց թեմ չարախոսություն գներ մեր Աստուծուն արչև ծորեկ ու գիշեր։ Եվ անոնք անոր հաղթեցին քարնուկին արինովը ու իրենց վկայությանը խոսքովը եւ իրենց ցանկը սիրեցին մինչև մահ։ Ասոր համար ուրախացեք, ով երկինք ու անոր մեջ բնակողներ, բայ երկրին ու ծովուն, վասնզի փանսարգուն ցեզի իջավ, որ շատ բարգացած է, գիտնալով, որ քիչ ժամանակ պիտի գնա։ Ուրեմն գարին ետ երթանք մեկ սալիկ առաջ, որ անցյալ շաբաթ խոսեցանք, որ մեծ պատերազմ կար վիշապին եւ գնոջ թեմ եւ այս վիշապը փորձեց այդ մանուկը որ պիտի ծնաներ այդ գնոջ մե գործանե վիշապը գպայքարեր այդ գնոջը ծննդապերած մանուկին թեմ որ մենք ասենք Հիսուսներ որ խաչվեցավ եւ հարություն արավ եւ համբարձավ Աստծո աջ կողմը նստած է այս բոլորը հաստատվեցավ եւ գինը գսե գինը այստեղ Իսրայելը խորհրդանշող այդ 12 աստղերը եւ արևը լուսինը խոսեցան անոր մասին անաբադը դարվեցավ որ այնտեղը ինքը պաշտպանվի եւ գերակրվի այդ գինը Իսրայելն է բայց մենք մի տեսանք որ այդ Իսրայելը նաեւ նոր գտագարանին մեջ հոգևոր իմաստով կշարունակվի իբրև ամեն ցեղելեզուի ազգի ժողովուրդը եկեղեցին որ նաև կբարունակե հрьян եւ հեթանոսը կամ հույնը գսե գաղադացիս քիրկը այլևս նոր արարածներ ենք բայց պատկերը այդ Իսրայելի կշարունակվի եւ պատերազմը կշարունակվի այս հոգեվոր պատերազմը որ 5 գդագարանի Իսրայելի թեմ գներ որ մանուկը չի ծնի այդ ծննդոց երրորդ գլխուն 15 համարեն որ ասված մարգարեացած էր որ Եվային որ սալանային գլուխը մեկը պիտի կա իր սերունդեն որ սալանային գլուխը պիտի չախչախե եւ սատանան անոր քարչաբարը հիմա այդ պատերազմը մենք կտեսնանք որ կշարունակվի եւ անոր մասին քիչ միտը խոսենք ներգայիս ինչ որ գլագոր Քրիստոսի առաջին քալուստեն մինչեւ երկրորդ քալուստը որ պիտի շարունակվի մինչեւ որ դերը կա Okay, so գարտացինք այս համարները հիմա այս նկարը մեզի գոքնե որ քիչ պատկերացնենք փարացի օրեն քիչ ժամանակագից ծավալ այսպես լազերներով եւ սուրերով եւ այլն բայց այստեղ դեսնանք հրեշտակները կպատերազմին կգրվին վիշապին թեմ եւ իր այդ 1/3 աստղերը որ իր բոչով վարձկեց գսե որ գխորտանշեն այդ հրեշտակները որ ըմփոստացան Աստծո թեմ այդ հրեշտակները որ հիմա
դևեր անվանենք եւ այս բոլորը ինչ որ գլա անդեսանելի ոլորտի մեջ հիմա կկատարվի մեր շուրջը անընդհատ պատերազմի մեջ ենք գրնալը որ խաղաղ երկրի մեջ կապրինք հիմա ինչպես կանադան բայց պատերազմը չի թատրիր որ սատանան գուզե ասո զավակներուն հավատքի բանն է ինացն է գամ իրենց վախցնե գամ իրենց մտածել դա որ արժանի չեն ասո զավակները լալու եւ այդ տկար թույլ վիճակի մեջը բահե բայց այս հրեշտակներու միջև պատերազմը որ գլա Միխայելն է որ երկինքի մեջ այս վիշապի թեմ կբայքարի եւ այստեղ գսե որ մեծ պատերազմը սկսավ այդ վիշապին թեմ եւ ասո հրեշտակները գբայքարեին այդ վիշապին եւ իր հրեշտակներուն թեմ այսինքն հավասար պատերազմը չէ ոչ թե գարձես աստված շատ դժվար պատերազմն է այսինքն պետք է պատերազմի որով սատանան ուժեղ է աստված չէ աստված ամենահզորն է ամենաուժեղն է բայց ինչ ալլա նորեն պայքար մգա փախում մգա այս անդեսանելի ոլորտի մեջ եւ գաստե մեզի երկրի վրա Միխայելը այո խնդրեմ արվեսյա հրեշտակը որ անունն էր եւ վդարվեցավ ասիգա ուրիշ խումբն է որ կվդարվի թե ոչ նույն ժամանակվա վդարումն է երկինքեն այո շատ դերին հարցումն է գալին այդ ինչ որ կատարվեցավ այս նույն այս պատկերը որ Հովանես կտեսնա այդ իր վտարվելը որ երկինքեն վտարվեցավ եւ երկրի վրա իշխանություն ունեցավ եւ եկավ երկրի վրա խաբելու Ադամ եւ Ավայի այդ իր իննալու մասին չէ այս ինչ որ հիմա կտեսնանք որ ինչի հետ կապված է այն համարներում որ նոր սերդեցինք Հիսուսի ծնունդը Հիսուսի խաչելությունը եւ իր համբարնալը խոսեցանք որ համբարձավ չէ Եվ ինչ եղավ այդ բահին որ համբարձավ ասո աչքոմ այսինքն ասո աթորին վրա նստավ ասո զորության աթորին վրա եւ ամեն իշխանություն երկինքի մեջ եւ երկրի վրա հիմա Հիսուսին դրված է ճիշտ է որ սատանան այս խավար աշխարհի իշխանն է եւ ունի իշխանություն կամ ունի զորություն բայց իր այդ զորությունը վնասվեցավ այն բահին որ Հիսուս զնել են եւ հարություն առնել են եւ համբարնել են վեճը ասո աթորին վրա նստավ եւ իր արյունը ներկայացուց ասո արչեւ իբրև միջոցը հաշտելու մեղավոր մարդը սուրբ ասո հետ այս իննալու մասին մենք պիտի տեսնանք որ Հիսուս կխոսի անոր մասին եւ պիտի մի քանի համարներ վերջ խոսենք անոր մասին ուրեմն այդ նույն ինալը չէ որ վտարվեցավ երկինքեն որով ինքը թեր դագավին ուներ միջոց Աստծո հետ խոսելու եւ հանդիպելու ինչպես Հոբի քիրքին առաջին քուխու 6 համարի մեջ գսե որ սատանան իր եկավ այդ մյուս հրեշտակներուն հետ եւ որ Աստծո որդիների հետ գսե հրեշտակներու մասին գխոսի գապ մուներ թեր բայց ինքը այդ գաբը խզվեցավ այդ պահին որ Հիսուս երկինքը համբարձավ եւ աթորին վրա նստեցավ եւ այլևս այդ երրորդ երկինքեն այդ ոլորտեն որ գապ մուներ Հոբի ժամանակ այդ գաբը այլևս թույչունի երթալու եւ ինչնելու թադաբարդելու քրիստոնյաներուն ինքը թադաբարդեց Հոբին թադաբարդե մեզ չէ բայց այլևս այս իրավունքը չունի մտնելու եւ թադաբարդելու այլևս մեզի համար ոչ մեկ թադաբարդություն չկա գսե Ռոմայացիս քիրքը անոնք որ Քրիստոսի մեջ են որով արդարացված են Քրիստոսով այսինքն մեզի թոքաչալեր է այսօր որ ամեն ով որ Հիսուսի վստահած է այլևս թադաբարդություն չկա բայց շարունակենք այս պատկերով մի քիչ ավելի պիտի բացատրեմ այդ իննալու մասին մի քանի համար առաջ ուրեմն եւ որ սատանան բարդվեցավ այլևս երկինք իրեն համար դեղ չկար գսե այսինքն ինչ որ Հիսուս խոսեցավ
եւ որ ինքը Ղուկասի մեջ, եթե Ղուկասի 10 քուլուխը փանակ 18 համարը գարտանք այնտեղ լավ գլա որ այդ կոնտեքստի մեջ իրեն գարտանք 10-րդ քուլուխի մեջ Ղուկաս 10:18 որ գսե Հիսուսը սավանոնց սատանան փայլագի պես երկնքեն վար ինգած կտեսնեի այո ինչի մասին գխոսեր Հիսուս այնտեղ Արաքյալները եկան 72 աշակերտներու մասին է որ այո եւ ինչ կնեին եւ երթային եւ Հիսուս իրենց թևերը գանեին ներները գարցնցնեին անհավատները դարձի գուքային գփժշկվեին ուրեմն դեսան որ ինչ զորություն ունեին որ Հիսուս իրենց դվավ իշխանություն այդ բոլորի վրա չէ այստեղ փամը փոխվեցավ եւ որ այսպես էին ուրախանային Հիսուս իրենց ասա որ մի ուրախանակ այս բաները որ գնեք որ այլ ուրախացեք որ ձեր անունները գնաց քիլքի մեջ գրված է ես ասավ դեսա այս թեփքը ինքը առաջ նայելով իր խաչին այդ թերչեր խաչը կացած բայց առաջ նայելով ինքը արդեն դեսած էր ինչ կկատարվի այդ խաչի թեփքին միշտ խաչը անորոշ շատ կարևոր է որ մենք հասկանանք ինչ կատարվեցավ այնտեղ որ ինչպես բարդվեցավ այդ թշնամին խաչին միջոցով որով խաչը այնտեղ սատանան Քրիստոսի քարչաբարը խայթեց այդիկա մահացու հարվածը չէ բայց Հիսուս սատանային քուլուխը չախճախեց այս իդ կերտա ինչպես ասի երրորդ քուխու 15 համարը ելից բան ծննդոց քիրքին որ մարգարեացված էր Եվային որ մեկը պիտի կա Եվայի սերունդեն որ այս մանուկն էր որ ծնավի վերջո Մարիամի միջոցով որ Իսրայելի ցեղեն եկավ եւ այդ խաչելության միջոցով կատարեց սատանային քուխուն ամենամեծ հարվածը եւ իր այդ խլեց իր մե այդ իշխանությունը իր զորությունը ինքը ունի հիմա բոլոր իշխանություն երկինքի եւ երկրի վրա թեգուց սատանան իր ոչը թեր գիտես եթե օծմը քուլուխը չախճախես ինքը գմերնի բայց թեր գշարժի ոչը չեմ գիտեր եթե դեսած ես օծիմը քուլուխը ես ռազեմ մանգուչանս չախճախի քուլուխը բայց թեր օծը գշարժի որ բայց մեր սատկած է քուլուխը արդեն գործանված է Սատանային վիճակը այդպեսի վիճակ է հիմա այդ փանցարգուն այդ օծը քուլուխը չախվեցավ եւ որ խաչին վրա Հիսուս մերավ եւ հարություն արավ բայց ոչը թեր գշարժի որ մեր վրա վնասը փերը անոնց որ Քրիստոսի մեջ են ամեն առաջ եւ անոնք որ Քրիստոսի մեջ են բայց թերը հավատեն So բայկարը գշարունակվի գոր երկինքի մեջ եւ մենք հոգեվոր բادرազմի մեջ ենք Ներողություն չեմ ուզել նյութեն շեղիր, բայց երբ որ սիր բոչը գշարժի անորամար համար մկա սուբկիրքի մեջ որ գսե չեն գուզեր բոչը լալ, բայց գուզեն կլուխը լալ Այո, 5 դագարանի մեջ ճիշտ է ասկու ըսածիդ հետ Ադիկա ավելի գաբունի այն արումով որ Իսրայելը փոխանակ իրենք հաղթանակները դանելու եւ իշխելու իրենք ոչը եղան այսինքն քուլուխը եղավ թշնամին եւ եթե քուլուխը գորոշե որ ոչը ինչ պիտի չէ այդ իմաստով էր այդ հարց այդ խոսքը 5 դագարանի մեջ որ մենք չենք կրնար որ գադարել այնինչ որ պետք է ինք որ գադարել որով մեր քուլուխը մենք քուլուխը չենք Ոչնենք, մենք ուրիշին միջոցով ղեկավարվինք որ այստեղ այդ չէ, այստեղ այդ միտքն է որ սատանան քուլուխն է իր փանագին եւ այդ փանագին քուլուխեն ինքը հիմա աստված կլագոր քուլուխը եւ մենք ալ իր հետ սոցիալով մահագարակ բատկեր այստեղ կներկայացվի որ այնինչ որ ասիր այդ համարի մեջ որ հիմա քրիստոնյաներն են քուլուխը եւ այդ քրիստոնյաներուն քուլուխնա Քրիստոսն է չէ եկեղեցին քուլուխը so այստեղ Միքայել հրեշտակը գբայքարի եւ գործամբին որ այս հրեշտակները եւ գբարդվին որ ուզում որ ասիկա մեկ հատ գաբենք գիտես հոգեոր բادرազմի մասին գխոսի աստվածաշունչը
գուզեմ որ մեկ հատ նայենք Եփեսացիս 6-րդ գլուխը 12 համարի մեջ այնտեղ գսե որ մենք մարմինի եւ արյունի թեմ չենք պայքարիր գոր այլ անդեսանելի ոլորտի մեջ չար ուժերու թեմ եթե մենք համարը գարտած այո Ուրեմն վասն զիմեր բادرազմի արյունի ու մարմնի հետ չէ, հաբա իշխանություններու ու բեդություններու հետ եւ այս խավար աշխարհին իշխաններուն հետ, երկնավորներուն մեջ եղող չար ոգիներուն հետ։ Այո, ուրեմն այսինքն ինչ է մեր բادرազմը, մենք գսպարազինենք Աստուծո սպարազինությունով, որ փրկության սաղավարտն է, հավատքի վահանն է, արդարության զրահն է, գկոդաբնթվինք Աստծո խոսքին ճշմարտություններով, մեր ոտքերը գահակնին խաղաղության ավետարանին գոշիկների եւ Սուրբ Հոգու սուրը գառնենք պայքարելու Սուրբ Հոգու սուրը որ Աստծո խոսքն է գսե եւ Աստծո խոսքով ճշմարտությունը ընդեմ սուդերուն մենք պիտի տեսնանք վերջը որ սատանան ինչ պիտի փորձի անել իր փերանեն ճուրեր պիտի փխի բայց մենք որ իր սուդերով ընկղմց բանն է սուզե գինը որ եկեղեցին է բայց մենք Աստծո խոսքին սուրով խոսքով ճշմարտությունով պիտի պայքարենք մենք պետք է հրճագենք խոսքը հրճագենք ավետարանի բարի լուրը հրճագենք թասավանդենք աշակերտենք Աստծո խոսքը այս միջոցով մենք կպայքարենք հրճագելով որ Հիսուս ինչ կատարեց իր արյունով ուրեմն այս բادرազմը գշարնակվի որ Պողոս Արաքյալ մեզի գսե դուք բادرազմի մեջ եք քաջ զինվորներ եղեք Եվ ծեր զենքերը գսե մաննավոր չեն, այլ հզոր են ամրոցներ կանթելու, այդ ամրոցները մարդկանց մտքերու մեջ թարերու ընթացքին սատանան ինչ սևերով խապած է, չէ, օրինակ համար իսլամությունը, կամ ուրիշ գրոնքներ, որ գրոնքը սուտ հիմնված քիչ ճշմարտություններու վրա, որով իսլամությունն ունի քիչ հութայիզմեն արած, քիչ քրիստոնեությունն արած, գխոսի այդ գրոնքի մեջ Հիսուսի մասին, ծնունդի մասին, բայց ոչ ճիշտ ձևով։ Սատանային կորձը առնել է ճշմարտությունը եւ միշտ քիչ հեղաշրջել։ Եվ մենք ասոր եթե գիտնանք ճշմարտությունը գրնանք պայքարել ինչպես Հիսուս հրավ անապատի մեջ։ Չէ, սատանային թեմ ինչպես պայքարեց Ամեն անգամ որ սատանան եկավ սուտ մսելու, օրինակ համար Մատթեոս 4:4-ի մեջ կամ Ղուկաս 4:4-ի մեջ սատանան եկավ ասավ քրված է թե որ դու այս քարինեսս նեինքը հաց կրնա դառնալ եւ Հիսուսը ասավ որով ինքը զոմի մեջ էր անոթի էր սոված էր ասավ մարդ միան հացով չաբրիր քրված է թե ասավ մարդ միան հացով չաբրի ամեն խոսք որ Աստծո փերանեն գել է ինքը սատանային թեմ Աստծո ճշմարտության խոսքով պայքարեցավ եւ 3 անգամ այդպես մեջփերումները հրավ 5 դագարանեն որ բادرազմելու միջոցն էր սատանային եւ այնտեղ այդ 40 օրը որ անապատի մեջն էր հաղթեց սատանային մեզի ցույց կտա որ ինչ ծավալ պիտի պայքարենք սատանային ճշմարտությունը խոսքը այնքան լավ պիտի գիտնանք որ մենք երբ որ հրճագենք խոսքին միջոցով սատանան ամեն անգամ կբարդվի եւ որ ինքը քո մտքիդ մեջը սխալ քահապարներ գբերե սխալ խորհուրդներ գբերե կամ վախ կամ թերահավատություն կամ կասկածներ քո փրկությանդ մասին միշտ խոսքով Իշա ասպարազինությունը որ դրված է Եփեսացիս քիրքին 6-րդ գլխեն 10-ն մինչև 17 համարներու մեջ այդ լավ սորվե եւ հրճագե եւ սորվե Աստծո խոսքը որ արադաբես մեր սրտերու մեջ պահվի որ դեղ չունենա սատանան մեր մտքերու մեջ իր սուդերը ցանելու եւ խափելու այս վերջին օրերու մեջ որով խոսքին շատությունը բիլի քիդությունը շատնա բայց հայտնություն չպիտի լա հայտնություն չպիտի լա որ հասկանանք խոսքը ինչպես Սամվելի ժամանակ գսե հեղի քահանայի ժամանակ գսե խոսքը գար բայց հայտնությունը հազվագյուտ էր չէին հասկանալ հեղի քահանան գրնալա որ խոսեր բայց խոսքը գար բայց հայտնությունը չի գար այդ խոսքին այսօր առանց հայտնության խոսքը գարտա ուզածի չափ չես հասկանար եթե Սուրբ Հոգին չփանա այդ խոսքերը մեզ եւ փանալեն վերջնաբի հրճագենք բացատրենք որ գիտնան ժողովուրդը եւ մենք ահեդերնին որ միասին բادرազմի մեջ ենք այս բادرազմները նաեւ այսօր ինչ որ կկատարվեր
Միխայել եւ որ գսենք Միխայել հրեշտակի մասին Դանիելի 10-րդ գլխուն 13 համարի մեջ Միխայելը այնտեղ Միխայելը ասել է եբրայերենով ով է Աստծո նման ինքը կներկայացներ ամենաբարձրագույն հրեշտակներեն մեկը որ կպայքարեր Իսրայելի համար այնտեղ եթե գրնանք կարդալ 10-րդ գլուխը Դանիելի 13 համարի եւ 13-րդ գլխուն 1 համարը կտեսնանք Միխայելի Բաշտոնի եւ բարդականությունը խնդրեմ Բայց Սպարսիկներու թագավորության իշխանը 21 օր ընդդիմացավ, սակայն ահա Միքայելը առաջին իշխաններեն մեկը ինձի օգնության եկավ, ու ես հոն Սպարսիկներու թագավորներուն կողմ մնացի։ Այո, մենք այստեղ գտեսնանք, որ Միխայելը գուքա որ Դանիելին հայտնություն պիտի դա, Դանիելին պիտի մեկնաբաներ բաներ, որ ինքը աղոթքի ընթացքին խնդրած էր Աստծուց մեկ, բայց Պարսիկներու գսե իշխանը թույլ չի տա որ այս հրեշտակը կա եւ իրեն այդ հայտնությունները դա, իրեն լուսավորե իր լուսափանե իր այդ տեսիլքները որ տեսած էր, այս պատերազմը որ երկնայիններու մեջ կլար կդրսևորվեր Դանիելի ժամանակ, որ պետք եղած պատկամը չհասնի իրեն, որ գիտնա ինչ պիտի ունե, ինչ այս իմաստը, ինչ այս իր ստացած այդ խոսքերում։ Նույնն ալ այսօր է, մենք հիմա հայտնության գիրքը կգարտանք, որ գարին շատ չենք հասկներ, կամ կարդացած ենք որքան ժամանակ եւ խորում բաները այս հայտնության գիրքին, կարիքը կա որ հայտնության հոգի ունենանք, որ այդ Աստծո հրեշտակները գտեսնանք այս հայտնության գիրքի մեջ դեսիքներ կտան որ կմեկնաբանեն որ Հովանեսին եւ այդ միջոցով մենք պետք է հասկանանք անորամար պիտի հիմա նույնիսկ մենք այս ռաց ադեննից սատանան չուզեր որ մենք հասկանանք այս խորհուրդ բաները մենք պետք է աղոթենք որ Աստծո հրեշտակները մեր միտքերը լուսափանեն հրեշտակին չսել է բատկամապերները անգելոս բառն է so այս հրեշտակը կփորձեր այս բատկամը փերել Դանիելին եւ գտեսնանք որ այդ արգելքը կար հիմա եւ նաեւ գտեսնանք որ պատերազմը կար պայքարը կար որ գտեսեվորվեր եւ պիտի դրսեվորվեր որ Երեմիա մարգարեն մարգարեացած էր եթե գրնանք Երեմիայի 49-րդ գլուխը կարդալ այնտեղ մարգարեություններ կա Պարսկաստանի մասին որ Իլամ հայրենով գոչվի որ Բարսիկ ժողովրդի որ հիմակվա ներկայիս Իրանն է այն ժամանակ Իլամ անունով անվանված էր եւ 49-րդ գլուխը այդ 36 համարը միջև 39 համարը որ մեկ գլուխը գուզես Երեմիա 49 գարթամ Okay, գարթամ որ համարեն 36 համարը միջև 39 համարը Շատ լավ ու եղամին վրա երկնքի 4 կողմեն 4 հովեր բերեմ զանոնք այս բոլոր հովերուն պիտի ծրվեմ ու պիտի չլա ասկ որուն եղամի փախստականները չերթան ու եղամացիները իրենց ճշնամիներուն արչև եւ իրենց հոգին փնդրողներուն արչև պիտի վախցնեմ ու անոնց վրա պատուհաս պիտի բերեմ այսինքն իմ սաստիկ բարգությունս կսե դերը եւ անոնց յետևեն սուր պիտի ղրգեմ մինչեւ զանոնք հացնեմ ու իմ աթորս եղամի մեջ պիտի տնեմ եւ թակավոր ու իշխաններ պիտի գործընծնեմ անգե կսե դերը բայց վերջին օրերը եղամը կերութենե պիտի դարձնեմ կսե դերը Շատ լավ այս մարգարեությունները որ Երեմիան գնե Դանիելն առաջ գնե Դանիելը պիտի գիտնար այս մարգարեությունները բայց գիտնալով այստեղ Դանիելի գիրքի մեջ կտեսնանք որ Միքայել հրեշտակին թեմ պայքար մգար որ չհասցնե այս խոսքերը եւ խոստումները Դանիելին բայց Հիսուսը վերջ այս խոստումները եւ այս հայտնությունները հիմա կհասնին որ նույն այդ տարածքին մեջ որ այսօր գամբամվի Իրան
Պարսկաստան գսենք հայրենով։ Եվ այս տարածքի մեջը ինչքան հիմա միսիոնարներ գերտան գուքան այս ինտերնետի միջոցով ասո խոսքը կկարոզվի որ գլսեն որ շատ մբարսիկներն այդ ծրված են աշխարհի ամեն կողմ այսօր կանադայի մեջ սպյուրքը ինչքան գիտես Թորոնտոյի մեջ 500,000 բարսիկ կա եթե չեմ սխալիր եւ Մոնտրեալ չեմ գիտեր որքան որ ինչ ցույցեր գլային որ այս վերջերս որ ինչ որ կկատարվի որ լուրերում մեջ բادرազմը որ կկատարվի Ամերիկայի եւ Պարսկաստանի միջեւ բայց այդ բادرազմը ֆիզիկական բادرազմն է բայց հոգեվոր ոլորտի մեջ Աստված իր աթորը գուզե որ հաստատել այնտեղ ասելով ոչ թե որ պիտի կա Հիսուս եւ այնտեղ պիտի նստի եւ այնտեղ պիտի իշխե այլ դերերու դերը թակավորներու թակավորը ավետարանին քարոզվելու միջոցով այդտեղի եւ սպյուրքի բարսիկները որ զրաթաշտությամբ եւ կամ իսլամության գրոնքներու միջոցով ամրոցներ կա իրենց մտքերու մեջ որ բահած է իրենց իբրև քերի ազատագրվեն եւ ազատվին այդ սուդերեն լսելով ասո ավետարանին ճշմարտությունը եւ ոչ միայն սպյուրքի մեջ այլ հիմա միլիոնավոր Պարսիկներ Պարսկաստանի մեջ գազադակրվին որ ուրեմն բادرազմը կշարունակվի որ այսօր բայց ոչ թե ֆիզիկական բادرազմ մեր բادرազմը մարմինի արյունի թեմ չէ մեզի դերը չսեր որ եկեղեցին զենքեր վերցուցեք եւ կացեք բادرազմեցեք Պարսկաստանի թեմ մեզի գսե որ ինքը կբادرազմի որ իր զորքերով իր միջոցներով երկնայիններու մեջ որ գթրսեվորվի բիերգրի վրա բայց ոչ միայն Պարսկաստանի մեջ ամենտեղ աշխարհի մեջ ինչ նելով ճշմարտությունը ընդեմ սուդերուն որ քանթվի ամրոցներ լա Պարսկաստանը լա սպյուրք լա բոլոր ազգերու մեջ որ ինչ ենք դարձիքանք եւ Քրիստոսի աթորը հաստատվի մեր սրդերու մեջ ամենառաջ իբրև դերերու դեր թակավորներու հոն իշխե եւ հոն իշխելով իր թակավորությունը կա երկրի վրա ուր որ հավատացյալներ կան նաեւ Պարսկաստանի մեջ okay so այս բادرազմը գբادرազմի Աստված եւ հեշտակները իր հետ գուզեմ որ Բարյամը հարցումուն էր գներես չէ շարունակե Okay ուրեմն մեկ հատ նայինք Մատթեոսի 25-րդ գլուխը 41 համարը Մատթեոս 25 41 որ գսե այնադեն ցախկոմը եողներուն ալ պիտի ասե Մեկի կացեք ինձ մե անիդիալներ հավիդենական գրագին մեջ որ պատրաստված է սատանային ու իր հրեշտակներուն Նայ եւ որ Հիսուս նորեն կա ինքը պիտի զադե որոնները եւ ծորենը ինքը պիտի զադե անոնք որ իր աջ կողմը կամ ցախ կողմ այսինքն ցախ կամ դժոխ բայց այն ինքը նաեւ պիտի զադե կամ գործանե այն սատանան եւ իր հրեշտակները իրեն գծուզումպի գրագի լիջի մեջ են հետելով ուրեմն այդ պայքարը մինչեւ այդ իր երկրորդ քալուստը կշարունակվի որ հիմա Թեր մենք այդ բادرամը մենք զինվորներ ենք Քրիստոսի բանակի մեջ բայց ոչ թե զենքերով այսքան նորեն շեշտեմ ոչ թե մարմնավոր զենքերով այլ հրճագելով ամեն մեկերնից պիտի տեսնանք ինչ ծավալ պիտի հրճագենք մեր վկայությունով եւ քարնուգին արյունով գուզեմ որ տեսնանք ադիգա որով սատանան խափած էր Եվային ծնունդոց 3-րդ քուխուն 10-րդ համարի մեջ եւ երկրորդ քուխուն Կորինթացից երկրորդի 11-ին 11 քուխուն 3-րդ համարի մեջ գսե այնտեղ Պողոս արաքյալ որ այդ փանսարգուն այդ սատանան այդ օծը խափեց Եվային բայց այդ խափելը որ խափեց Եվային անշուշտ բոլոր մարդկությունը խավարի մեջ ընկավ ինչպես որ այդ մեղքի արդյունքներ բայց Հիսուս եկավ ադիկա իդ մեր բանը ինքած վիճակեն մեզի վերահաստատելու Աստծո հետ որ մենք դուրս կանք այդ վիճակեն ինքը այդ պայքարը որ հրա Մատթեոսի 4-րդ գլխում մեջ ինքը փորձության մատնված էր
առաջին համարեն գսկսի, չէ, եւ գսե Սուրբ Հոգին դարավ իրեն անապատ, որ փորձվի սատանայեն Այո, ինքնա մեջ են անցավ, ինքը այս պատերազմի մեջ են անցավ եւ հաղթանակ դուրս ելավ։ Առաջին Պետրոսի նամակի մեջ, եթե գրնանք բանալ 5-րդ գլխուն 8 համարի մեջ, գսե որ այդ փանցարգուն մեր շուրջը գթարնա մրնչող արուձի նման, բեչունի կարդալու, բայց մրնչող արուձի նման հիմա սատանան մեր շուրջն է, գա կփորձե որ մեզի հապշտակել մրնչող արուձի նման, բայց մենք սպառազինված ենք, մենք պետք չունենք ինալու, եթե հավատքով հրճագենք Աստծո թակավորությունը եւ հրճագենք մեր հավատքը Քրիստոսի մեջ, մեր փրկությունը Քրիստոսի միջոցա։ Ուրեմն Սատանան գիտես Պետրոս Արաքյանի վրա նա հարձակեցավ եւ ուզեց Պետրոսին ալ գսե մաղեն անցնել, բայց Հիսուս ինչ երավ գսե աղոթեց Ղուկասի 22-րդ գլխուն 31 համարի մեջ գսե Սատանան ուզեց Պետրոսին գործանել, բայց գսե ես աղոթեցի քեզի համար Պետրոս, որ քեզի մաղեն չանցնե։ Հիմա որ թուն յետ վերաթարնաս ինձի, քնա եւ քու եղբայրներու ցերքերը բարձացուր, զորացուր։ Այդ Ղուկասի 22-րդ գլխու 31 համարի մեջ գրված է։ Հիմա ուրեմն դերը մեզի այդ սատանային մաղեն ամեն օր մեզի գուզե սատանան գործանել եթե գրնա, բայց Հիսուս մեզի համար գաղոթե գոր։ Մենք ունենք որ երբեմն մենք գերտան կսենք խնդրեմ մեզի համար աղոթե։ Մենք բարեխոս ունենք որ 24 ժամ 7 օր մեզի համար գաղոթե գոր։ Եվ ինչ գաղոթե գոր Հովաննու 17-րդ գլխուն մեջ գիշի այնտեղ որ գսե դեր հայր գսե ես գաղոթեմ որ ոչ թե որ իրենց աշխարհեն դուրս հանես, այլ չարեն այդ հագարագորտեն բահես լավ գլավոր այդ մեկ համարը գարտանք որ ամեն մարդ լսե Հովաննու 17-րդ գլուխը Հիսուսի աղոթ կլսենք մենք կքաչալերվենք եւ որ իր աղոթ կլսենք կսե 17-րդ գլխուն 17-րդ գլխուն այո 15 համարը Չեմ աղաչել որ զանոնք աշխարհեն վերցնես Հաբա որ զանոնք չարեն բահես Չարեն բահես կամ հագարագորտեն բահես Նայ դերոջը աղոթ կգլսես որ ով հավատացյալ Դերը մեզի համար հիմա գաղոթե որ այդ հագարագորտեն մեզի բահե բայց մեզի բահելու համար ալ գսե որ քիչ ամգե ամիջապես վերջի ինչ գսե որ 16 եւ 17 համարի մեջ Անոնք աշխարհեն չեն, ինչպես ես աշխարհեն չեմ, սրբեզ անոնք քու ճշմարտությունովդ, քու խոսքդ ճշմարտություն է։ Okay, սրբեզ անոնք։ Մեզի գաղոթե որ բահե հագարագորտեն, բայց նաև սրբե մեզ, սրբակորձե, այսինքն մեզի մաքրե իր խոսքին միջոցով, ճշմարտությունով։ Ինչպես ինքը պայքարեցավ անապատի մեջ այդ 40 օրվա ընթացքին, սատանային թեմ, ասելով որ քրված է։ Մենք այնքան լավ պետք է գիտնանք Աստծո խոսքը, որ այս պայքարի մեջ կարողանանք պայքարել Եվ մեր եղբայրներուն ցերքերն հիմա թուն եւ ես մենք ասնելով մեր աղոթն է որ մեր եղբայրները քույրերը աշխարհի ամեն գոմ որ հայ հավատացյալներ են իրենց ցերքերը զորանան իրենց մենք քաչալերենք որ շարնագեն հարադեվեն ինչ վիճակի մեջ է գրնալալ հուսահատ են գրնալալ անձնասպան գուզեն որոլա գրնալալ որ վերջին իրենց հույսն է որ ուր է Աստված այս իմ վիճակից մեջ բայց դեր գուքավոր հիմա մեզ իսել որ ես ցեզի համար գաղոթեմ որ եւ ես գաղոթեմ որ ճշմարտությունը ցեր մեջ արադավես բնագի որ սրբակորձվիկ մակրվիկ եւ հաղթանակ տանիք այս պատերազմը միայն դեսիլք մչեր որ Հովանես տեսավ ինքը ուզեց գիտնալ որ այդ ժամանակեն որ Հիսուսի առաջին քալուստը մինչև երկրորդ քալուստը պատերազմը կա եւ բիզի շարունակվի մինչև որ դերը կա նայ հիմա այս մեզ գսե վիշաբը որ ցկվեցավ երկինքեն վար ով էր հին փանցարգուն այդ սատանան որ եկած էր որ Եվային խափե որ նաև օծներ եւ խափողներ որ բոլոր աշխարհը գխափե եւ ինքը երկինքեն ինգավ ցկվեցավ եւ իր հրեշտակներն իր հետ եւ մեծ հայմը լսեի գսե որ գսե ինչ փրկությունը մեր
դերոջն է եւ զորությունը թակավորությունը եւ իր իշխանությունը Քրիստոսին, այսինքն Մեսիային եկած է։ Եթե գիշեք 11-րդ քուխուն մեջ, որ 15 համարի մեջ կարդացին, կսե աշխարհի թակավորությունները եղավ իր օձյալին, Քրիստոսին, Մեսիային, Հիսուսին, այսինքն հայտնության 11-րդ քուխուն 15 համարն էր, որ այնտեղ գհրճագե 7-րդ հրեշտակը, այստեղ նորեն կհաստատվի եկած է եւ այն որ մեզի գթադաբարդե ինչ եղած է երկինքեն բարձկված է որ մեզի ինչ կներ քիշեր ցորեկ կթադաբարդեր այսինքն ճունի այդ իրավունքը այլևս մեզի թադաբարդելու աստծո արչեւ ինչպես հրավ հոբի ժամանակ առաջին քուխու 6 համարի մեջ եկավ սա որ նայ էսավ անշուշտ որով սատանան եկավ աստծո արչեւ սա որ էսավ ուրդեն գուքաս սա աստեղեն անդեղեն սա հոբի մարտար զավագս տեսար սա աստվածան սա այո դեսա անշուշտ սա դեսար ինչ արդար է սա անշուշտ արդար է որով ամեն բան դվերես իրեն սա անորամար քեզի գնազանտի էսա բայց եթե իրեն սա հարված մքան նա ինչպես քեզի գահը է ուրեմն ասված թույլ դվա վարդոնություն դվա որ հոբին հարցակվի սատանա բայց հոբը չէր գիտեր ինչ կլա որ անդեսանելի ոլորտի մեջ մենք գիտենք այսօր ինչ կլա որ բայց հոբին եկավ հարցակեցավ իր ոչխարները իր ուղդերը իր ունեցածները ամեն գործանեց վերջը հոբը սավ ասված դվա ասված արավ եւ օրտնյալը լա աստծո անունը նա ինչ թիրք ուներ եւ որ այդ տեսավ սատանան նորեն եկավ ասավ Էսավ հիմա իր առողջությունը թվիրսա եւ նայ քեզ ինչպես կայո է եւ ամեն տեսակ իր վրա այդ փորոդփան վերքեր եկան իր մարմինի վրա այնքան դարաբելի բայց ինքը նորեն չէր գիտեր որ ասիկա վճիր մը գա սատանային եւ ասո միջև եւ նորեն չհայոյեց եւ սա ասված դվավ ասված արա օրտնյալը լա ասանունը մենք այս թիրքի մեջն ենք այսօր մեզի ինչ հարվածներ սատանան գրնա լալ փերել նույնիսկ մինչև մեր ցանկի վրա փորձեր բայց այս բոլորի մեջ մեր թիրքը պիտի լա հոբի նման որ պիտի փարապանենք ճաշտենք երկրբակենք ինչ որ 4-րդ 5-րդ քուխու մեջ կլար այդ ցանկի մեջ եւ բادرազմը մնացածը աստված գնե որ հիմա նույնիսկ մեր խոսած ադենը թշնամին ինչեր կկատարվի որը մենք կպաշտենք որ մեծարենք որ կփարապանենք որ աստծո անունը եւ նայ հաջորդ Սարիգի մեջ գսեք ինչպես հաղթեցին սատանային 12-րդ գլուխը 11 համարը հայտնության քիրքի մեջ գսեք ինչպես սուրբերը հաղթեցին քարնուգին արյունով եւ իրենց վկայությունով որ իրենց կյանքերը նույնիսկ մինչև մահ չսիրեցին մենք այս թիրքը պետք է ունենանք պատրաստ ենք զոհվելու աստծո համար մենք այսօր պետք է զոհվենք այսօր մենք պետք է մեռնենք մեր եսին մեր անձին աստված չուզեր որ ֆիզիկապես մեռնենք գուցե մեզի գուցե որ գենթանի զոհերը լանք մենք մեր եսին մեռնելով արդեն զոհված ենք եւ մեր ծրագիրները առաջ տանելու դեղը աստծո թակավորություն եւ աստծո արդարությունը առաջ փնտրելով մենք ուզենք ավելարանը հրճագել որ ինչ ավետիսը որ քարնուգին արյունը որ Հովանու առաջին 29 համարի մեջ Հովանես Արաքյալը գրե Հովանես Մգրդիչի մասին որ վկայեց Հիսուսի մասին որ ինչ է ահա քարն աստծո որ աշխարհի մեղքերը կվերցնի այս է մեր հրճագելու վկայությունը մեր վկայությունը այս է քարնուգին արյունը Քրիստոս որ եկավ 2000 դարիներ մոտավորապես առաջ ծնավ մերավ հարություն արավ իր արյունով մեզի փրկած է իր արյունը քարնուգին արյունը մեզի փրկած է ինչ են մեղքեն մեզի թողություն կշնորհե իր արյունին միջոցով ներում եթե հավատանք որ այդ արյունը զորություն ունի քարնուգին արյունը մեր վրա երբ մգա այդպես կերքենք չէ զորություն կա մեծ ուրաշալի այո այս զորությունը այսօր գիշխեգոր եւ մեզի գարցագե սատանայի խավար թակավորությունեն եւ մենք այս կհրճագենք կվգայենք իր հրազը կվգայենք մեր իր վգաներն ենք
Մենք ճշմարիտ Եհովայի վկաներ ենք, մենք ճշմարիտ Եհովայի վկաներ ենք այն առումով, որ Հիսուսի վկաներ ենք, որ Հիսուսն է, որ Եհովա Աստվածն է, որ մարմնացավ մեր մեջ բնակեցավ։ Ուրեմն Եհովայի վկաները այդ իրենց վերցուցել են, բայց մենք ոչ թե այդ տեսակ Եհովայի վկա ենք, Քրիստոսի վկաներն ենք։ Գործ Առաքելոց գիրքին առաջին գլխուն մեջը գսե, որ գանչե մեզի, որ իր վկաները լանք, չէ՞։ Ուրեմն արդյոք իր վկաներն ենք առաջին գլխուն 8 համարի մեջ Գործ Առաքելոց գսե դուք իմ վկաներս պիտի լաք։ Եթե մենք Քրիստոսի Մեսիային Yeshua բառը Yahweh Եհովա բառն է, Շուա փրկիչ բառն է։ Մենք Եհովայի փրկիչ վկաներն ենք այսօր։ Այսինքն թող ամեն Եհովայի վկա լսե, որ եթե դու Քրիստոս չես վկայեր, որ իբրև քուտերդ եւ Աստվածս ոչ թե իբրև հրեշտակը, որ ստեղծագործված է, այլ որ Աստծո որդին է, Աստված է, դու Եհովայի վկա չես։ Դու բարձաբես սուտ Եհովայի վկա ես։ Ճշմարիտ Եհովայի վկան կվկայե, որ Հիսուսն է այդ Եհովան, մարմնացած, մարմնավորված երկրի վրա եւ իր արյունով մենք կստանանք փրկություն եւ ոչ մեկ ուրիշ ցեղով։ Քրիստոսն է այդ Եհովան, որ կպաշտենք։ Մեկ Աստված է, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ուրեմն նույնիսկ մեր մինչեւ իրենց կյանքերը բամը չսեբեցին գսե։ Ուրեմն չվախնանք անգե որ մարմինը կրնագործանեն, որ սատանան է, այլ վախնանք անգե որ թե մարմինը ու հոգին կրնագեհենան նետել գսե Աստվածաշունչը։ Ուրեմն այստեղ մենք գտեսանք, որ 11 համարի մեջ գուզեմ որ մեկ հատ Ելից 12 13 համարը մեկ հատ կարդանք։ Ելից որ գլուխը 12-13 Սիրով, ուրեմն գսե արյունը ծեր դուներուն վրա նշանի համարը լա, որբեսի երբ արյունը տեսնեմ, ծեր վրայեն անցնիմ եւ հարվածը ծեր վրա չկա ցես գործընծնելու, երբ Եգիպտոսի երգիրը զարնեմ։ Այո, ուրեմն այստեղ մենք կտեսնանք, որ այս արյունը, որ քարնուգին արյունն էր 5 դարանի մեջ պաշտպանություն եղավ Իսրայելի ժողովրդին եւ իրենց չգավ հարվածները, ժանդախները, որ առաջնեկները պիտի մեռնեին, հիմա Աստված Քրիստոսի արյունով նույնը գնե ոչ Իսրայել ժողովրդին իբրև քաղաքական Իսրայելը, այլ եկեղեցին հավատացյալներուն, որ թե հրյա թե հեթանոս են Քրիստոսի մեջ եւ մեզի կպաշտպանե ոչ թե մեր մարմինները, այլ մեր հոգիները պաշտպանված են։ Գրնալալ որ մեր մարմինները հարված է սատանան։ Բայց եթե մարտիրոսվինք անգամ գիտանք, որ ոչ մեկ բան մեզի Աստծո սերեն չի գրնար բաժնել։ Ոչ սուրը, ոչ թուրը, ոչ չար հրեշտակները, ոչ հրեշտակները գսե, ոչ մեկ, ոչ սովը, ոչ մահը, ոչ մեկ բան մեզի չի գրնար Աստծո սերեն բաժնել, որով Քրիստոսի արյունով փրկված ենք։ Գրնալա մեր մարմիններուն հարվածներ կա։ Այս շատ հավատացյալներ կգարձեն, որ պիտի հապշտակվին եւ վնաս չի պիտի կա իրենց բնա։ Չէ, հիմա նույնիսկ ինչքան քրիստոնյաներ թե Ամերիկայի մեջ լսեցինք այդ նոր մարտիրոսը Չարլի Քիրքը եւ հիմա Բարսկաստանի մեջ եւ Նայջերիայի մեջ, տարբեր երկրների մեջ, ինչքան Սուդանի մեջ մարդիկ իրենց կյանքերը կգործնեն, բայց հավատքով իրենց հոգիները չպիտի կորսնին։ Այսպեսի համարձակություն պիտի ունենանք։ Որքան հիմա շատ մայս արևմտյան երկրներում մեջ կսենք, մենք պիտի հապշտակվենք եւ ոչ մեկ բան չի պիտի լա մեզի, չէ։ Ասիկա սխալ հասկացողություն է։ Հիսուսը ասավ ինձ ցեզիա պիտի ունեն։ Բայց քաչ եղեք, ես աշխարհը հաղթեցի։ Ինչ ծևով քաչ պիտի լանք, չվախնանք մահեն։ Միակ վախը, որ պետք է ունենանք, Աստուծո վախն է, որ երգյուղն է։ Ամեն։ Ուրեմն մենք իր վկաները պիտի լանք, ինչպես ասինք, Գործ Առաքելոց 1:8-ի մեջ, եւ այս արյունի մասին պիտի վկայենք եւ հիշենք Հովաննու 13-րդ գլխուն 25 համարը։ Որ գսե որ ով որ իր կյանքը գադե այս աշխարհի մեջ պիտի բահե հավիտենականության համար։ ան որ իր անձը գսիրե պիտի գործընծնե զանիկա եւ ան որ իր անձը աս աշխարհի մեջ գադե
հավիտենական կյանքին համար պիտի բահե զանիգա։ Այո, ուրեմն Կուզե ասիգա, հա, Պիտեր։ ինչ կուզե։ Գամք Գամք եւ եւ որոշում։ Սուրբ Հոգին ապաշխարել է, ապաշխարություն եթե չունենք, չենք կարող մեր անձը ադել, որով մենք մեր անձը կբաշխենք, մենք մեր անձը գուր կրազենք։ Բայց որ Քրիստոս կուքա մեր սրտի մեջ, ինքն է դերը, ինքն է թագավորը, սա եթե իմ աշակերտներս կուզե գլալ, սա ծեր անձը պիտի ուրանակ, պիտի եւ ինձ պիտի հետևի կսա, չէ՞։ Այո։ Այսպեսի նույնիսկ ծեր մայրը հայրը եթե ինձ ավելի կսիրեք կամ ոյ մեկ բան ինձ ավելի կսիրեք իմ աշակերտներս չեք կրնալ լալսը փամը գա որ այս աշխարհի մեջ արկել կլա որ մեզի դերոջը սիրելու ուրեմն թե մենք մեր եսին մերած չենք եւ եթե մենք մեր եսին մերած չենք հոգեորապես պատրաստ չպիտի լանք նույնիսկ զոհվելու եթե պետք կլա ոչ ամեն մարդ պիտի մարտիրոսվի բայց կրնալալ անձեր կան մեր մեջ որ կլսեն որ ասված կան չէ այդ ամենաբարձրակույն զոհաբերության որ նույնիսկ մարմինը զոհվի աստծո փառքին համար կարևոր հարցում է խոսիր այսօր բայց ուզեմ որ ասել որ նույնքան այսօր աստված մեզի կանչած է ինչ որ մարտիրոսներ կային առաջին թարերում մեջ նույն չափալ այսօր եւ որքան աշխարհը երթալ են թեպի վատ երթա եւ չարության գրնալ որ այդ հարվածները մեզի ակա բայց քաչ եղեք կսեմ մի վախնակ քանի որ ես աշխարհը հաղթեցի այո մարդիկան որ հիմա քեզի մտի գրին եւ ասին որ աչոք ես իմ եսս մերած եմ Աչոք ինչ է իմ եսս, որովհետև կարևոր հարցումն է որ տուն բերել, եթե օրինակի համար եսեն չենք մերած, ուրեմն պիտի չգրնանք թիմանա դոգալ եկող հարվածներուն եւ ասենք հալածանքներուն։ So շատ կարևոր է որ գենանք Հիսուսին առջև եւ հարցնենք դեր ուր է որ ես լման չեմ հասնված, ուր է որ դակավին փառքս կփնտրեմ, ուր է որ դակավին power-ս կփնտրեմ ուր է որ դակավին ես կոնտրոլ կբահեմ ասոն կարևոր հարցումներ են չէ չեմ ասել որ մեկը եթե եսը պիտի ուրանա հոն արթուն պիտի չլա վասխանդու պիտի չլա ոչ բայց գիտնանք ինչն է ուզես մեզի մի քանի բառով ասել ինչն է եսը որ կորզնականորեն որ անցիկ գիտնան որ պետք է այդ եսը մերնի այսօր Այո, շատ կարևոր է ասիկա, որ մեր եսը ինչ է, այն ինչ որ մենք ավելի կսիրենք, քան Աստված, քան Հիսուս։ Եթե մենք մեր զավակները ավելի կսիրենք, մեր անձը, մեր ծրագիրները, մեր փափակները, մեր հաճույքները, որ ունայնություն են, փուջ են, ժամանակավոր են, բայց մենք կրնալա որ այդ բաներով դարվինք օրինակ համար կորսնականորեն ասեմ ինչ երաժշտություններ մտիկ կնենք այդ բառերը աստծո կփարավորե որ ինչ ինտերնետի վրա բաներ գնայինք որ մեր միտքերը ուր գտանի այդ բաները որ գտիդենք եւ գնայինք միթե ավելի մեզի աստվածաբաշխության գտանի որ թե աշխարհիկ ցանկությունները նոր բաներ որ քյուդեր որ գտնվին նոր ապրանքներ որ գուզենք քնել նոր դեղեր որ գուզենք այցելել կամ արցագորտի երթալ նոր խնջույքներ նոր չեմ գիտեր ինչ ուրիշ ինչ հրավի ինչ գերավ poster գնենք ուդելիքները որ գուտենք կորփան ասոնք արդակին բաները եւ ինչի մասին գխոսենք այնինչ որ գխոսենք շատ հաջող ցույց կտա որ մեր սրտի մեջ ինչ կա մարդուն փերանը իր սրտին ավելցուգեն գխոսի գսե եւ այդ ցույց կտա որ ինչ կա ինչի մասին ես գխոսեմ որ գվգայեմ որ Քրիստոսի արյունը քարնուգին արյունը թե ուրիշ բաներով հետաքրքրված եմ եւ ուրիշ բաներու մասին գվգայեմ գխոսեմ որ ասոն ամեն մեզի գտանի կամ աստվածաբաշխության քարնուգին բաշխել Եհովային Հիսուսին վգանալ կամ մեզի աշխարհիկ բաներ նույնիսկ մեր արաքելություն անոնք որ հովիվներ են անոնք որ առաջնորդներ են ուսուցիչներ են ավետարանիչներ են գրնանք մեր արաքելությունը մենք գուրկ դարձնել քան այն աստվածը որուն մենք ժամանակ պետք է տանք երբեմն մեգուսանալով եւ հետ հաղորդակցվելով աղոթելով փարապանելով մեր լուր միայնակ ժամանակներու մեջ ուրեմն ինչ ծրագիր հոգին առաջնորդված գադարենք որ մեր կորձերը օրեօր աս քրիստոնյայի համար է
որով երբեմն հոգին մեզի չսեր որ այստեղ քննականոր այցել է կամ ասոր համար աղոթեթուն այնքան զգայուն պիտի լանք Սուրբ Հոգին որ մենք կորցնական օրեն այն կորձերն ենք որ դերը մեզի համար պատրաստած է գսե Եփեսացիս քիրքին երկրորդ գլխուն 8-9-10 համարներում մեջ շատ աջախ մենք կսենք շնորհքով բրգված ենք եւ ոչ թե կորձերով այլ հավատքով եւ վերջը փայծ կսենք ասե վերջացավ դոմսսարի չէ դերը մեզի համար կորձեր պատրաստած է բայց հոգիով պիտի զանազանենք Սուրբ Հոգին մեզի պիտի ցույց տա այդ ինչ կորձեր ոչ թե բազը զուկներու մեջ սպարվինք երթանգամեն փանենք Բարի դողոս Պիտեր ուրիշ բան ուզեմ ասել մարդիկ կան որ իրենց եսը մերած կգարձեն որովհետև իրենց ուշադրությունը միայն Աստծո գործին վրան է ծառայության մեջ է ինչպես որ ասիր բայց միևնույն ադեն շատ հստակ կերևի որ միևնույն ադեն իրենց անձն կհետապնդեն իրենց power-ը կհետապնդեն եւ երբ որ այսպես կբադահի այդ երկու հատը էկիլիբրի պես ժողովուրդը գտեսնա դիկա այսօր մեդիաներով რა ինչ են գտեսնանք ժողովուրդը գտեսնա դիկա եւ կսկսի փամփասել եւ կսկսի հարվածել եւ եթե պիտի վերադառնամ հայտնություն 12-10-ի մեջ որ գսե բացած մեր եղբայրներու դեմ չար խոսողը վարձկվեցավ բայց ասոնք մեր եղբայրներն են բայց կդեսնակ իրենց սխալները ուրեմն դեսնալով հանդերձ հիմնված այս համարին վրա պետք է չխոսենք իրենց մասին այդպես է այո որքան որ իրավունքով լանք որքան որ շիդակ դեսնանք պետք է չխոսենք բայց եթե չխոսենք իրականությունը չկիցվիր Well մենք պետք է իրենց զգուշացնենք եթե բամը գա որ Սուրբ Հոգին մեզի գսե կնա եղբորդ այդ բաները իրեն ուշադրության փեր որ արցնցնես նպատակը ոչ թե վարզարնես իրենց բայց եթե մտիկ չնեն գսե հետանոսի նման սեբե իրենց այսինքն մի շարունակեր իրենց հետ հաղորդակցվի եւ որ ապաշխարեն իրենք սկան որ փամը գա սխալ թուն հերավորությունը պիտի բահես իրենց ծրագիրներում է չի պիտի մտնաս ամեն տեսակ այսօր քրիստոնյաները աշխարհիկ մարդկանց նման գաբրին որ քրիստոնյա են գսեն որ բայց եկեղեցին ժո հավատացյալները ոչ մեկ ցևով չեն դարբարվել որ իրենց մշակույթի մարդոց մենք պետք է դարբերվենք որ սուրբ կյանք ապրենք եւ գուրք չունենան ուրիշ բաներ չթարնա մեր հաճույքի գետրոնը մեր հաճույքը պիտի լա Քրիստոսի գամքը կատարել Եվ ուզեմ շարունակել հաջորդ սալիկով, որ գսե ուրախացեք ով երկինք եւ անոնք որ երկինքի մեջ են, նայ երկինքի մեջ ով գա ան որ հարս այստեղ ցաղկոմը նկարը գա, որ հարսը երկինքի մեջ հաղթանակ տարած հարսը երկինքի մեջ գփարապանե որ արյուծը որ Քարնուգն է նաև խորանին արչև 4-5-րդ գլխում մեջ շրեշտակները կփարապանեն որ արյուծին հարսին հետ միասին հաղթանակ տարած են սուրը ցերկը այսինքն ուրախացեք կսե որով բարդվեցավ այդ թշնամին փանցարգուն բայց կսե վայ անոնց որ երկրի վրան են եւ փնակիչները որով սատանան ծեր վրա եկած է որով գիտե որ իր ժամանակը գարջ է իր ժամանակը գարջ է որով այս թեգուց Քրիստոսի առաջին քալուստը մինչև իր վերջին երկրորդ քալուստը հազարավոր դարիներ անցել են բայց Աստծո արչե մեկ օրը 1000 տարվա նման է գսե 1000 տարի մեկ օրվա նման ժամանակը գարջ է հավիտենականության մեջ այս ինչ որ մենք 2000 տարի գտվենք գահաշվենք եւ կամ որքան ավելի մինչև Քրիստոս կա երկար չէ կամ նույնիսկ քու կյանքիդ ժամանակը գիտես 70 կամ 80 կամ 100 տարի ապրեցար ինչ շուտ կանցնի այսօր ես չեմ զգար որ իմ տարիքս չպիտի ասեմ բայց ինչ շուտ անցավ օրերը եւ հավանաբար տունա նույնը գսկաս կարին որ կարծես երեք էլ որ այս երդասարտության բաները կնեջ չեն գսկար այդ ժամանակը որ ինչ շուտ անցավ այո դեր երդասարտ ենք դեր ինչ այդպես կմտածենք բայց ժամանակը գանցնի որ
ժամանակը գարջ է սատանային համար է գարջ է ինքը գուզե որ ինչքան մարդիկ գործանը իր հետ դանի եւ երկինքի մեջ գսե ուրախացեք Սամոս 96:11-ը գսե որ բոլոր երկինքը թող ուրախանա գսե Ղուկասի 15:7-ի մեջ գսե որ ավելի ուրախություն պիտի լա երկինքի մեջ մեկ անհատը որ դարձիկա բոլոր երկինքի մեջ որքան ուրախություն գլա ուրեմն մեր նպատակը վկաները լալ է որ այդ ուրախությունը երկինքի մեջ ինչպես երկրի վրա չէ Ղուկասի այդ 15 քուխու մեջ այդ անարակ որդին պատմությունը որ կա գսե մեկ հոգի եթե դարձիկա բոլոր հրեշտակները երկինքի մեջ կուրախանան գցնցա աս ուրախությունն է որ ուզենք որ երկինքի մեջ լա մենք ալ իր վկաները լալով սիրելիներ պետք է վկայենք քարոզենք պետք չունի ամենքս քարոզիչներ հովիվներ եղիսխոբոսներ չեմ գիտեր ինչ լալու բարձավես մեր բարձ գարջ վկայությունը որ ես անհավատ էի ես աշխարհի կյանք ապրեի Հիսուսի արյունը որ հասկացա որ միջոցն է մեղքերու թողության եւ փրկության եւ Հիսուս Աստված է մարմինով եկավ մեզ համար ինքը զոհվեցավ որ մեր մեղքերը իր վրա առնե եւ իր արդարությունը մեզի նվեր դա այս չափնայ մեկ վարյան չարավ ասի մեր սելիկը եւ ասել թունա գրնաս եղբայրս քույրս ընկերս հարազատս թարցիկալ ապաշխարել ընդունիլ եւ թունակ ունենաս եւ մեկ հոգի եւս կավելնա երկինքի մեջ ուրախություն գլա եւ երկրի վրա հրեշտակները գցնցան եւ դերը բայց վայ գսե անոնց որ երկրի վրան են գիտես մենք որ հայտնության 8 քլուխը 9 քլուխը գարտայինք այնտեղ քանի հատ վայեր գար գիշես վայ երրորդ վայը եկավ Եվ 7-րդ հրեշտակը հնչեց իր փողը եւ վերջացավ ամեն բան թակավորությունը։ Իսկ Աստծո Թադաստանը երկրի վրա եւ ծովուն վրա գուքագոր հիմա վայ անոնց որ չեն ընդունիր, որով սատանան գտանի որ ասոնց։ Եվ Աստծո Թադաստանը պիտի կա այս ժողովրդի վրա։ Հայտնության 10-րդ քուխուն առաջին համարի մեջ կսե այդ վայը մենք պիտի տեսնանք, որով երկրեն եւ Երգինքեն pan երգինքեն գսե աշխարեն կամ երգիրեն եւ ծովեն երկու կազաններ դուրս պիտի ելեն բայց մենք այդ վայը բեչունի մեր վրա կալու որ այդ կազաններուն պիտի հետևին եւ գսե սատանան մեծ Փարգություն ունի նորեն Պետրոս առաջին Պետրոսի նամակը 5-րդ գլխի 8 համարի մեջ գսե ինքը մրնչող արուձի նման գբդդի գոր մեր շուրջը անընդհատ մեր վրա հարվածներ գուզե բերել բայց գսե Եփեսացիս 4-րդ գլխում 27-րդ համարը ոչ մեկ արիտ մի դակ սատանային գսե ոչ մեկ արիտ ոչ մեկ բզդիկ նշում է եթե մեր միտքը ասենք ցանկություններ գուկա Աղջիկներուն ագբադայի կամ տղակներուն որ կսկսենք հիմա ինտերնետի վրա ինչ բոզություններ մեկ վարյան բա մեջը քեզի ինչ բիղծ բաներ կտեսնամ որ այսինքն աչքիս արջև գելը որ ես reels-երը որ գլամ որ չէ ուր դեն ուր կմտնան քու Facebook-ի բանիտ մեջ միտքդ կուզեն դանիլ սխալ բաներու պիտի մերժենք ամիջապես անում փագե կամ թարցուր կամ մինայր որ ցանկություններ առաջ չքան Լա աշխարհիկ ապրանքներուն գիտես հակուստը ասինչը անիչը ասում ամեն քրքրելու սատանան միջոցներ կգործածի որ մենք ուրիշ բաներով շևին կամ լա աղջիկ տղա աս երդասարտներն ամդի կնեն որ մեր միտքերը չերթան այնտեղերը որ ցանկանք մարմնավոր լա մեր միտքի մեջ լա մարմնավոր շնություն հերանալ աստուծո է եւ մեր միտքերը երթան որ պետք չէ երթան կորսնականի մասին գխոսում Եվ գիտե որ իր ժամանակը մոդ է եւ այդ կուքա յետ այդ գես ժամանակ եւ 1260 օրվա մասին ադիգանորեն պիտի տեսնանք պիտի խոսենք անոր մասին որով գարդ ժամանակ մգսե հայտնության 20 քուխուն մեջ երրորդ համարի մեջ սատանան արցակված է եւ գուզեգոր սատանան այս գարդ ժամանակվա մեջ որքան մարդիկ կրնա իրեն հետ տանի Բայց պիտի գործամբի արդեն այդ հաղթանակը եկած է։ Այստեղ ուզեմ ավարտել, հաջորդ անգամ մենք պիտի շարունակենք եւ տեսնանք, որ այս պատերազմը ինչպես սատանան մեր վրա, ինչ
Այժմյան ծևերով մեր վրա կհարցակի ուրեմն մտի գրեք պատրաստ եղեք որ պիտի այս մեզի քաչալերությունը լավ որ կարողանանք հաղթահարել սատանային այս հարվածները Կարծես թե միասին աս հայտնության գիրքը, որ սենք հոկտեմբերին սկսանք, կայս թե ճամփորդության մեջ ենք, անոնք որոնք սկիզբեն գտիդեն, չեմ կեթե դու նույնը գսկակ, ինչպես որ առաջի մեկ քլուխենը սի Հովանեսը նստած էր եւ դեսիր կդեսներ, ինչեր դեսավ, ինչեր բադահեցան, մինչև աս 11-12-րդ քլուխը, ուրեմն Պիտեր դու մեզի դարբեր դեր գտանես, դու մեզի երկինք առաջնորդես, դու մեզի գզորացնես, շնորհակալ ենք քեզի համար եւ ամենամեծ շնորհակալ ենք Փարքաս Աստծո եւ շնորհակալ ենք, որ այս հայտնության քիրքը գրած է Աբեդարանին մեջ, ինչ որ մարդիկ արժեք չեն դար, ինչ որ չեն հավատար, ինչ որ դժվար կգտնան, ինչ որ շատ հստակ ձևով որ համարները կփերես 5 դագարան, նոր դագարան ամեն բան շատ հստակ մեր արժևը կտնես։ Շնորհակալ եմ այսօրվան համար դարձյալ Եփակ Դամասկոս Ռելիկուի եղբայր բաժնեկցե եւ դարաձե եթե դու գսորվիս կորնվիս դարաձե թողմատի գնեն կամ չնեն դու կուգին բաժինը դարե Պիտեր Եվ գուզես թող like ալնեն եւ follow այո ալնեն ինչ որ հասկանամ կան որ follow գնեն եւ կլիկ կնեն այդ սայթին վրա եւ ամիջապես նորը որ գելե իրենց կուղարկվի այսեւով ամիջապես կլսեն այո գիտեն որ գա եւ անոնք որ չեն լսած գիտան որ գա հինսելով անցյալի գլուխները ամեն ռազենք սայթին անունը եւ դերը գրնաս մեկ պետք է կովաս մնենք որ դեսնան այո իրենց արդեն ցույց տան բեքգրաունդեն գտնան գիտես այո բեքգրաունդը գլուխ որ գփոխես արդեն գտնան բայց սրերի քույրի եղբայր հետևյալն է մենք ես է Պիտերը դերոշմեն ըստացած ենք որ աս հայտնության գլուխը միասին պիտի ծերնենք այնպես որ մեզի չի խանգարեր թիվը մեզի չի խանգարեր եթե հարսում չես արցներ մենք միայն գուրախանանք երբ որ դու գործնվիս եւ մեր ուրախությունը դերոջը հնազանդիլն է բայց կքաչալերվինք եթե քրես եթե բաժնեքսիս որովհետեւ մենք բավական ժամեր գուտանք եւ պարկասծո ադորամար եւ գուզենք որ ասիգա մի քանի հոգիներ մդիկ չնեն բայց բոլորը սպիրկը Հայաստան դարածվի որովհետեւ կարևոր քիրք մնե սո կխնդրեմ որ լայք կնես կխնդրեմ որ շերնես եւ բաժնեքսիս ամենօր ամեն Գույտե գուզես կարճաղոտ կոմը վերջացնենք անպայման Սիրելի եկնավոր հայր շնորհակալ ենք որ մեզի ամեն օր գայցելես քու հրեշտակներդ խրգելով որ մեզի լուսավորեն մեր միտքերը հոգին մեջ հոգին բաները կփանաս հայտության հոգի գուդաս իմաստության հոգի գուդաս եւ աղոթքի հոգի գտապես ավելի շնորհ կգտնանք քարչևներ կխնդրեմ որ այդ երանելիությունը որ խոստացար մեկը սկիզբեն այս քիրքին անոնք որ կգարթան անոնք որ կլսեն անոնք որ իրենց սրդերու մեջ կբահեն այս մարգարեության խոսքերը քանի որ ժամանակը մոդ է եւ սատանան գիտե որ ժամանակը մոդ է անորամար երկրի վրա կփորձե գործանել հիմա մեզի դեր ալավերի զորացուր որ կարողանանք բայկարիլ ավետարանդ վկայելով քուվկաները դլալով հրճագելով քարնուգին արյունը եւ պաշտպանվելով քեզմով կարողանանք քու լույսը տարածել որ ուրիշներն ափրկվին ապաշխարեն եւ քու ընտանիքը երկինքի մեջ ավելի հրեշտակները ուրախանան երկեն մենք իրենց հետ միասին մեկ կորսված անհադիմը որ իդ դարձած է թեպի քեզ այդ է մեր աղոթքը մեր փափակը եւ մեր ուրախությունը Քրիստոսի մեջ անուն Հոր եւ Որդու եւ Օգուն Սրբո ամեն Ամեն եւ ինչպես որ Կարնոգին արյունը միշտ կհիշե Պիտերը այսօր հիշենք նաեւ Աստծո խոսքը որ մեզի կսրբակորձե ուրեմն Կարնոգին արյունը մեզի կբահե Աստծո խոսքը ճշմարտությունը գիտնալով մեզի կսրբակորձե կարդանք Աստծո խոսքը շնորհակալ ենք եւ կդեստվի քալ երեք շաբթի դերասեր հետ